Մայրա քաղաքում քաղաքացիները կարծես հավատացան միացանացիաներին։ Ինչ սպասելի կունեք երրորդ քաղաքից հանրապետության։ Ես կարծում եմ Վանաձորում էլ են մարդիկ արթնացել եւ կարծում եմ այս ալիքը, որը մայրա քաղաքից սկսեց արդեն տարածվել ողջ Հայաստանով, մենք որոշեցինք այսօր գալ Վանաձոր, վաղը լինելու ենք Գյումրիում, գնալու ենք այլ քաղաքներ եւ խոսելու ենք մեր քաղաքացիների հետ, որպեսզի այն շունչային ոգին, որը մայրաքաղաքում կա, փոխանցենք նաեւ արտերկրական մեր հայրենակիցներին։ Հանրային երկխոսության մասին դուք շատ վաղուց էիք խոսում, դրա անհրաժեշտության մասին։ Ինչ է կարծում, բոլոր լծակները կան այդ հանրային երկխոսությունը ամբողջապես իրականացնելու եւ վերջապես քաղաքացիներին թմբիրից արթնացնելու դուրս բերելու համար։ Մենք կարող ենք վստահ ասել, որ երկխոսությունը արդեն կայացած փաստ է, ուղղակի մի քիչ դեպքերը զարգացան եւ ավելի կտրուկ սկսվեց այդ զարգացումները։ Պաճառը այն է, որ այս իշխանությունները որ ավել մնալով իրենց պաշտոններին երկիրը տանում են ծայրահեղ մի կետի, մի ծայրահեղ վիճակի, դրա համար սկսեցինք ավելի ակտիվ, ավելի արագ խոսել, բայց հաշվեք, համարեք, սա երկխոսություն։ Ես կարծում եմ մարդկանց հետ պետք է խոսալ, խնդիրը հենց այն է, որ մարդկանց հետ չենք խոսել, բաժանումներ են եղել, արեստական, սպիտակներ, սևեր, նախկիններ, նորեր եւ այլն, բայց բոլորը մոռացել են, որ մենք բոլորս հայ ենք, Հայաստանի քաղաքացիներ ենք եւ ունենք մեկ հայրենիք եւ բոլորս պարտավոր ենք անել ամեն ինչ, որ մեր հայրենիքում, մեր մեծ հայրենիքում, Հայաստանում եւ Արցախում մարդիկ կարողանան ապրել լավ եւ անվտանգ։ Իսկ այսօր Վանաձորցու հետ հանդիպումից ինչ ակնկալիքներ ունեք։ Վանաձորցու հետ պետք է խոսենք, Վանաձորցուն, Լոռեցուն պետք է առհասարակ բացատրենք, թե ինչ է կատարվում մեր երկրում, թե ինչ է կատարվում Հայաստանում, ողջ Հայաստանում, եւ Վանաձորցուն է փորձենք անենք այն թմբիրից, որի մեջ հայտնվել են մարդիկ վերջին շրջանում։ Կարծում եմ արդեն դա ստացված փաստ է, ուղղակի պետք է հիմա փաստենք, ֆիքսենք այդ ամենը եւ շարունակենք մեր պայքարը։ Thank you.